Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդին 19-րդ նիստը, հրավեր Սևրի դաշնագրի վավերացման 8-րդ տարեդարձինը հետ կապված, Western Armenia շաբաթա 32-րդ համարն դուրս եկավ, Ամերիկայի պետ քարտուղարի բերվի տեղակալ Ռիչարդ Վերմանը կեցալացի ձերնակաբերդը հուշահամալի, Լիոնա ամենտեռնվա հյուպատոսակ Անտոնին ներկայացվալա Արցախա ուտիկա ձեռագի ժառանգությունը ալբոմը, մի դար առաջ ներկայացված նկարներին հայկական պատի թվային վերարտադրությունը Վենետիկ, Անդրանիկ Աբրահամյանը ֆրանսիական ծանրամարտին հարթակներում էլի հաղթալա։ Հունիսի 17-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության 19-րդ նիստն է իրալ։ Նիստին պետման խոսքում Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը նշել է Լեոնիդ Ազգալդյանի հիշատակման օրվա մասին։ Հետո ինքը խոսքը փոխանցել Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանին կիսվելի Լեոնիդ Ազգալդյանի հետ կապված հուշերով, կարևորելով այն հանգամանքը վերհունցա Արցախի ազատագրման վախտը դիել սոր, մունք մեր առաջ նպատակ ընկնում ու քինամանք մինչև վերջ։ Սոր մեր նպատակը պաշտպանել Արևմտյան Հայաստանը Հանրապետության հայության շահերն ա իրավունքներն ու մենք պաշտպանում ենք ՄԱԿ-ում ու այլ միջազգային հարթակներում։ Հետո նիստին վախթը Տիկի նախագահը ու պարոն նախագահը խոսան Արևմտյան Հայաստանը Հանրապետության ճանապարհային քարտեզի, Արևմտյան Հայաստանը Հանրապետության պաշտոնական հռչակագրի կատարվելիք աշխատանքների այլ երկրների ու պետությունների հետ փոխգործակցության վերաբերյալ ծրագրերի ու նպատակների ՄԱԿ-ում Արևմտյան Հայաստանը Հանրապետության հայության իրավունքների պաշտպանության մասին։ Նիստին վախթը ելույթն ունեցալ կառավարության նախարարն ու պաշտոնատար այլ անձինք, քննարկվել մի շարք օրակարգային ու կարևոր հարցեր։ Արևմտյան Հայաստանը Հանրապետությունը սիրով հրավիրում է Զում հանդիպման Սևրի դաշնագրի վավերացման 8-րդ տարեդարձի արթիվ։ Հանդիպումը ինանա 2024 թվականի հունիսի 23-ին Փարիզա ժամավ ժամը 7-ին, Երևանա ժամավել ժամը 9-ին։ Հանդիպումը երկու լեզուներով է՝ ինյան հայերեն ու ֆրանսերեն։ Բանախոսնա Արմենակ Աբրահամյանը։ Հանդիպմանը կարիք հետևի Արևմտյան Հայաստանը հերոստատեսության Facebook-յան էջավը։ Փարիզա Սևր Արվարձանում 1920 թվականի օգոստոսի 10-ին ստորագրվում է խաղաղության դաշնագիրը։ Դաշնագիրը բաղկացած 433 հոդվածից, որոնցից Հայաստանին վերաբերվելի սննդալ հիմնականում 6-ը, ի թիվս այլոց 88-ից 93-րդ հոդվածն են։ Սևրի դաշնագիրը վերաբերվելի սալալ միացյալ, ինչպես արևմտյան, դիել արևելյան Հայաստանին։ Թուրքիան ճանաչելի սալալ Հայաստանը որպես ազատ ու անկախ պետություն։ Հայաստանը պիտի կազմեին Էրզրումա, Տրապիզոնա, Վանա ու Բիթլիսի վիլայետներ, որոնց վերջնական սահման են գծել ու այլ Ամերիկայի միացյալ նահանգներ։ Սահմանազատումանը ետը Թուրքիան պիտի հրաժարվար Հայաստանին անցած տարածքների նկատմամբ իրան սաղ իրավունքներից։ Երկու երկրների սահմանը որոշվելու հետ 3 ամսվա ընթացքում ստեղծվելու է հատուկ հանձնաժողով։ Շարունակելի Western Armenia շաբաթա 32-րդ համարն է դուրս եկալ։ Թայզա համարին շապիկին Շարլ Ազնավուրին լուսանկարն է։ Շանսոնիեի 100-ամյակի արթիվ Լոտրեք մյուզիկլը ներկայացվել է Երևանա օպերային թատրոնի բեման։ Western Armenia շաբաթա 32-րդ համարը մկարիք ցանոթանա Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակի ելույթին, միջոցառումների շարքի նվիրված հայերի դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակին, Բաքվա կողմից հայկական ժառանգության ոչնչացման դեպքերին, Արևմտյան Հայաստանը նահատակների կյանքի պատմ ցանը նինգել մի շարք այլ թեմաների։ Շաբաթաթերթի հայերեն, անգլերեն, ֆրանսերեն ու թուրքերեն տարբերակները PDF ձևաչափով կարիքներ Բեռնիկ Արևմտյան Հայաստանը հերոստատեսության կայքեջան։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի կառավարման ու ռեսուրսների հարցերով առաջին տեղակալ Ռիչարդ Վերմանը ծիծեռնակաբերդ հուշահամալիրում հարգանքի տուրք համատուցավ հայերի դեմ իրականացրած ցեղասպանության զոհերի հիշատակին։ Սրա մասին նշված է Արևելյան Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության 10-ի միկրոբլոգումը կատարված գրառման մեջին։ Ռիչարդ Վերմանին հետ հուշահամալիրը ընկեցավ նաև Արևելյան Հայաստան Ամերիկայի դեսպանության առևտրի ու բիզնեսի հարցերով հատուկ ներկայացուցիչը, քաղաքային ու նահանգային դիվանագիտության հատուկ ներկայացուցիչը։ Լիոնա կենտրոնական Բելկուր հրապարակում հյուպատոսական ամենամյա տոնա իրալ մեր արհեսները ու հմտությունները ընդհանուր խորագրավ։ Տոնի մասնակցալն Լիոնում գործող հյուպատոսությունն ու կազմակերպությունն 50 տաղավարավ։ Արևելյան Հայաստանը գլխավոր հյուպատոսության տաղավարում պաստառների նկարազարդ ֆրանսերեն լեզվով ալբոմների ու հուշանվերների միջոցով ներկայացվան հայկական մանրանկարչությունը, ներառյալ Արցախա ու ուտիկի ձեռագի ժառանգությունը, ալբոմը խաչքարերի արվեստը ու ջուղայի խաչքարերի ոչնչացման փաստերը, գորգագործությունը, կավագործությունը, փայտամշակումը, տարազ ժանյակագործությունը, զարդերը։ Ներկայացվել նաև հայկական հնագույն կերամիկական հմտություններն ու արվեստը վերականգնող Գյումրվա կերամիկան։ Առանձին պաստառով ներկայացվել է Թումոն, որպես Արևելյան Հայաստանը աշխարհամին տարածվող նորարական հմտություն։ Այցելուներն ուսումնասիրել են պատմամշակութային հուշարձանները ու տեսարժան վայրերը, տրամադրվել են տեղեկատվական նյութեր Երևանում անցկացող գինու ու տարասֆեստ ամենամյա փառատոնների մասին, մինգել ազգային խորհրդանիշներով հուշանվերն է։
Մարտիրոս Սարյանին չչարմունքավը 1924 թվականի հունիսի 17-ին Արևելյան Հայաստանը մասնակցելով Վենետիկա 14-րդ միջազգային բիենալեին, շտեղ ներկայացված ներկայացվածն էլ 6 հայ նկարիչների Մարտիրոս Սարյանին, Եղիշե Թադևոսյանին, Վարդգես Սուրենյանցին, Փանոս Թելեմեզյանին, Սեդրակ Արաքելյանին ու Տարագրոս Տեր Վարդանյանի ստեղծագործությունն են ընդհանուր 20 նկար։ Այս տարի լրանում է այդ իրադարձության 100-ամյակը։ Մարտիրոս Սարյանին տուն թանգարանը Ֆաստեքսին հետ ձեռնամուխն էլ մի դար առաջ ներկայացված նկարների հայկական պատի թվային վերարտադրությունը։ Նշվում է վերեց ամեն ինչի մասին պատմող վավերագրական ֆիլմը նշած Ստալան Վենետիկ վերը պատմում է 100 տարի առաջ տեղի ունեցած դեպքերը։ Հունիսի 15-ին ֆրանսիական Դյունկեր քաղաքում տեղի ունեցավ Ֆրանսիայի ծանրամարտի ֆեդերացիայի կողմից կազմակերպված Գրուան Իստ լիգայի առաջնության 67 կիլոգրամ քաշային կարգերի անհատական ակումբային մրցաշարը, շտեղ հյուրամասնակցությամբ փայլալա հայազգի ծանրորդ Արեմտյան Հայաստանը Զավակ Անդրանիկ Աբրահամյանը ու հերթական անգամ շահալա Յուրան Արծաթե մեդալը որպես Ֆրանսիայի փոխ-չեմպիոն։ Ինքը պոկում ու հրում վարժություններում ընդհանուր հաշվ հավաքելավ 342 ու 84 միավոր գրավալա երրորդ տեղը Յուրան հետևում թողնելով արժանի հյուրամրցակիցներին։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային հեռուստաընկերությունը շնորհավորում է Անդրանիկ Աբրահամյանին հաղթանակի կապակցությամբ ու մաղթում է թեզը հաղթանակն է։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այսքան ենք նախատեսել, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։